Տեղյակ եք, որ Փաշինյանը հույժ գաղտնի որոշմամբ շուրջ 3 միլիարդ դրամ է բաժանել իշխանականներին, նախարարներին մոտ 7-ական միլիոն դրամ, վարչապետին ու փոխվարչապետերին ավելի շատ։ Բայց ասում է, որ թոշակները բարձրացնենք, թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսի ավել գումարը։ Արդար է արդյոք, դուք ծախսելու տեղ չունեք և ծախսելու ձևը չգիտեք։ Վայ Աստված ջան, իրանք միլիոններն ինչի վրա են ծախսում, ցավդ տանեմ, ինչի վրա են ծախսում։ Խի չի, խի, ուրեմն մենք հիմար ենք, իրանց տատը, իրանց 2 կոպեկ փող տված չկա այդ ղեկավարների տատը։ Բա մենք էլ ենք տատ ենք, պապ ենք, մեր թոռներին էլ ենք ուզում 2 կոպեկ տանք։ Ինչ անեմ, չի, ճիշտ չի։ Ոչ մի հատ ստեղ անգրագետ մարդ չկա, թոշակառուն էլ ա դպրոց գնացել, դա ասել խոսք չի, որ ասենք թոշակառուն չի կարում ծախսի, խի չի կարում ծախսի, խի չի կարում ա, խի չի կարում, ահա խնդրեմ, ես դեղեր եմ առել, ազի ջան, իմ թոշակը 37 հազար դրամ ա, ցավդ տանեմ, էս դեղը արժի 5500 դրամ, էն օրը մի դեղը առել եմ 6000 դրամ, դե հաշվի, ցավդ տանեմ, ես էլ բանում եմ, Շամախյանում եմ, անընդհատ գնում եմ, գալի ու ամեն ինչը թանկ, Դիլիջանում ամեն ինչը թանկ, դե իմի էդի պտի հաշվարկենք, գումարենք անենք, որ ես հաց եմ ուտում, ջուր եմ խմում, տան հոգսերն եմ քաշում, ցավդ տանեմ, ղեկավարի բան չէ, պտի, ոնց չի, լրիվ էլ անգրագետ մարդ չկա իմի, էդի սուտ բաներ ա։ Խի, տեղ չկա ծախսելու։ Միլիոններ էլ լինի ծախսելու ենք, այնքան հոգս ունենք։ Բայց թոշակը 36 հազար ա, որ ասենք երիկ չանա մարդկանց, մի մարդին երիկ չանա, որ ասենք։ 10 հազարով ի՞նչ պիտի անի մարդը։ Ես այս տարի կոմունալը մի ամսվա մեջ 70 հազար փող եմ տվել։ Գազ չունեմ, կալոնկա չունեմ, հոսանքով եմ տաքանում։ 70 հազար դրամ փող եմ տվել։ Ամեն դեպքում թոշակառուն գիտի իր գումարն ինչի վրա ծախսի։ Իհարկե, գիտի, էդ ինքը չգիտի, որտեւ իրանը միլիոններ ա, մերը 10 հազար դրամ։ Չէ, դա շատ մեծ սխալ է, ոնց թե չգիտի։ Ամեն մարդ գիտի իր գումարը ոնց ա ծախսում։ Եթե ես ձեզ հասկացա, նա ուզում ա, որ խանութները շահույթ ունենան, որ իրան բյուջետային հարկերը ժամանակին վճարեն։ Բայց ես եմ ու չեմ ուզում այդ խանութներից առևտուր անել։ Դա սխալ է, 100%-անոց սխալ է։ Ոնց թե չգիտի։ Ամենաառաջի հերթին թոշակառունները ամենաառաջի հերթին դեղերին են ծախսում։ Մեկ էլ կոմունալնի բաները, ծախսեր է անում։ Էն մնացածը արդեն մեկը մեկից պարտք են անում, հիմա էլ խանութից վերանում է այդ պարտքան էլ, потому что կարտոչկեկով են, բանը, ստիպում թոշակը ստանան։ Ոնց թե չիմանա, իհարկե կիմանա։ Այսօր ես ինտերնետում տեսել եմ մի հատ մարդ, ասում ա, ես հարևան ունեմ, ասում ա, այդ մարդը, այդ հարևանը սպասում ա օրվա վերջը գա, որ գնա խանութ, տենա հացը էժան կես գնով առնի։ Դա ասում ա, չի իմանա այդ մարդը, որ ունենա այդ 10 հազարը, չի ունենա ծախսելու տեղ։ Գնում ա, սպասում ա օրվա վերջը, չի առնում, մինչև այդ հացը էժանանա նոր վերցնի։ Ես այդքան կարամ ասեմ։ Ճիշտ ա, թե չէ, դա արդեն իմ եզրակացություն չէ։ Եզրակացությունը պիտի անեն ավելի խելացի մարդիկ։ Չէ, դե գիտերը գիտի ինչ վրա է ծախսում, իրա սնունդի վրա է ծախսում, մեծ մասն էլ թոշակառուն իրա դեղերի վրա։ Ասում եմ, թոշակառուն իրավունք չունի փողը ստանա, խի պիտի չստանա, դե ասա։ Ես եմ ու շոֆեր մարդ եմ, գնացի ճամփի մնացի, մեկին պիտի փող տաս, որ տանե։ Դե ասում ա, չգիտի ինչի վրա ծախսի։ Ով չգիտի։ Թոշակառուն։ Խի չգիտի։ Թոշակառուն մարդ չի, չգիտի, որ հաց ա ուտելու եւ այլն, եւ այլն։